Սա Երևանի մուտքերից մեկն է, որը հսկվում է ոստիկանների կողմից։ Արարատի մարզից ավտոմեքենաներին այս անցակետով թույլ են տալիս մայրաքաղաք մտնել, եթե վարորդը եւ ուղևորները ունեն անցաթղթեր եւ անձը հաստատող փաստաթուղթ, իսկ աշխատանքի գնալու դեպքում ներկայացնում են ձևաթուղթ, որը տրված է հատուկ գործատուի կողմից։ Այս սահմանափակումները գործում են դեռ Երևանից, երբ Պարետի որոշմամբ խստացվեցին տեղաշարժի սահմանափակումները Հայաստանի ամբողջ տարածքում։ Իրականացնում ենք 24 ժամյա ծառայություն, առավոտյան նկատում ենք նկատվեց մեքենաների կուտակում, այժմ տեսնում ենք նկատվում է ինտենսիվությունը պակասել է, անխտիր ստուգում է բոլոր մեքենաները, եթե տեղաշարժման անցաթուղթ չունենք, ազնվում է տեղում վարչական արձանագրություն ու մոթերիա հետ ենք դարձնում, եթե նմանատիպ եթե աշխատանքի են գնում մարդիկ, չունեն գործատուի կողմից համապատասխան տված տեղեկան, անմիջապես հետ ենք դարձնում։ Օրինակ աշխատանքի, ինչ-որ մեկին հիվանդանոցա մեկին պետք հասցնել, մեծ կան դեպքեր, երբ հարազատներից մեկը աշխատանքի վայրում է, տրանսպորտային միջոց չլինելու պատճառաբանությամբ իրանք են գնում իրանց հարազատին հետ բերեն իրանց տուն։ Որ պատճառաբանության դեպքում է, որ հետ է ուղարկում քաղաքացիներին։ Եղել են դեպքեր, երբ ասել են գնում ենք բանկում գործակ կատարելու, նման դեպքում հետ ենք դարձրել, որը չի համապատասխանել։ Կան բազմապտույտ, չեմ կարող այս պահին մտաբերեմ ինչա, ինչ պատճառաբանություն, բայց եղել են դեպքեր, որ շատ-շատ են եղել, որ հետ ենք դարձրել։ Եղել են դեպքեր, երբ որ ասել են գնում ենք, օրինակ, մոլերից առևտուր անելու։ Բնականաբար մոլերը փակ են, մարդկանց էլ բացածվել ենք, հետ ենք դարձրել, ասել ենք գնացեք ձեր տանիքում, ձեր տանը եղեք մեկուսացված վիճակում։